Ողջույն, ժողովուրդ ջան։ Ինչքան ժամանակ է չենք տեսնվել։ Մի տարի կլինի մոտավորապես նոր վիդեոներ չեմ գցել YouTube։ Հուսով եմ լավ եք։ Այս տարի շատ կարևոր տարի է մեր երկրի համար, ընտրությունների տարի է լինելու։ Դրա հետ միասին նաև իմ կարծիքով ամեն դեպքում ոնց կավարտվի ընտրությունները, փոփոխություն կլինի, հուսանք դեպի լավը։ Մենք էլ մեր կողմից աշխատենք, ընտրենք ճիշտ մարդու։ Հիմա ամեն մեկը իր պատկերացումները ունի կապված, ով պետք է լինի երկրի կառավարողը։ Տեսնենք, առաջ Աստված։ Ինչ որ մեզանից է կախված, փորձենք մի քիչ հետաքրքիր դարձնենք մեր կյանքը առհասարակ, անկախ ամեն ինչից։ Փորձենք այն ինչ որ մեր ուժերում է, գոնե 50%-ը որ անենք, իսկ մարդը շատ ուժեղ արարած է ընդհանրապես, չմոռանանք, որ ստեղծված է Աստծո կերպարով։ 50%-ը որ գոնե կարողանանք անել, դա արդեն շատ մեծ բան կլինի, շատ մեծ։ Ու եթե ամեն օր աշխատենք այդ 50%-ին մի քիչ էլ ավելացնենք, մենք մեզ չենք ճանաչի մի տարի հետո։ Ինչ վերաբերվում է ալիքին ու նոր տեսանյութերին, ասեմ, որ շուտով պատվիրելու եմ ուրեմն նոր սարքավորում, դա քիչ ուշ արդեն դրա մասին կիմանաք, որպեսզի վիդեոները ստացվեն ավելի հետաքրքիր առաջի հայացքից, հա, այսպես ասած, որ տարբեր գործողությունները, թե աշխատանքի վայրում, թե ինչ որ տրանսպորտ վարելուց, մոտոցիկլետ, հեծանիվ, ավտոմեքենա, ուղղակի խոսակցությունները ավելի հետաքրքիր կլինեն ու ավելի հաճելի դիտողների համար։ Իսկ մեր մոտ այսօր մարտի 9-ն է։ Ուշացումով շնորհավորում եմ բոլոր կանանց և աղջիկներին, մեր մայրերին։ Ցանկանում եմ իրենց առողջություն, երկար, անհոգ, երջանիկ տարիների կյանք։ Ու փորձենք նույնպես մենք էլ կարողանանք իրենց կյանքը այնպես անենք, որ լավը լինի, լավը դառնա։ Ես առհասարակ ամեն ինչում կարծում եմ, որ մեր սեփական ներուժը շատ կարևոր է ամեն հարցում, ամեն հարցում։ Միշտ պետք է կարողանանք պատասխանատվություն վերցնենք մեր վրա ցանկացած պահին։ Այսքանը, կտեսնվենք շուտով։